Իրա այդ հալու օրը ոնց որ սիրտս է տենց մի բան էլ ա։ Երկու ախպերը տնից դուրս առավոտ ժամի 6-ն է։ Դե քորս տղեն էլ ա իրանց հետ, իրեքով ախպերներով էթում էին, Անդրանիկը էդ դարավ։ Ինքն ընդհանրապես էդ խասիաթ չուներ, որ փաթաթվեր, չէր բան աներ։ Էդ տենց փաթաթվավ, ասի, Անդո, ի՞նչ ա ալի, ասում ա, ոչ մի բան։ Գնաց, հետո դրան դեմ կայնավ, սենց հետ նայեց։ Սենց մի տեսակ սիրտս ելավ, ասի, խի արավ էս ես էլ։ Հետո ամուսնուս ասեցի, ասի, Սամվել, գիտես, Անդոն էսօր էսենց, ասի, սիրտս էնս վատ ա, լավ չեմ։ Ասում ա, դու էլ կասես անընդհատ լավ չեմ, էսին ինչ ա։ Հետո ամեն օր իրա հետ կապ ունեի, ամսի մեկին էլ իրա ծննդյան օրն էր։ Առավոտ ժամի 6-ին եմ զանգել։ Ասում ա, մա դու խի զանգեցիր, իմ ծնունդն ու իրա ծնունդն նույն օրն ա։ Ասի, ծնունդ շնորհավորեի։ Ասում ա, ես կզանգեի, դու խի զանգիր, դու առաջ են գալ։ Երեկ էլ եմ խոսացել իրա հետ։ Հանգիստ էր։